26 տարի սերունդ է դաստիարակում որդիս։ Այսօր առավոտվանից որդու շնորհակալություն եմ հայտնում, որ թուրքի ոսկին տղերքից վերցրեց, ջուրը լցրեց, որ հողեր չկորցնի։ Մեշոկով փողը Լեսնոյում վառեց թուրքի, գցեց թուրքի տունը, որ ոչ մեկը չհրապուրվի թանկարժեք կամ փողով, որովհետև շատ կիսաքաղց վիճակում նույնիսկ տերև ուտելով, օձի կաշի միս ուտելով էին հաղթանակներ տանում։ Ուզում եմ բոլորի առաջ որդու շնորհակալություն հայտնեմ, որ թույլ չտվեց իր փոխարեն ես ամաչեմ, որ հպարտ եմ, իր գործն եմ շարունակում ընտանիքով հանդերձ։ Որդիս ասում էր. «Ինձանից քեզ ոչինչ չի մնալու իմ նկարներից ու իմ ընկերների հարգանքից բացի»։ Մեր տան գտել էր չորս կտոր սովորական օճառ, ասեց. «Մամ, գիտես ինչ եմ գտել, տանելու եմ»։ Ընդդիմացա, ասի՝ օճառը չի աշխատում, ընկերներից հագուստն եմ լվանում, ասեց, առաջի վիրավորանքը, որ զգացել եմ, ասեց. «Մամա, հաց ա որ ուտեք, ջուրը եռացրու, հիգիենան պաշտպանի, գիտես կռվողի վիճակը ինչ է»։ Ամբողջ Եռաբլուրի 99%-ը չհասցրեց ամուսնանալ։ Այս Եռաբլուրը հաղթող զորամաս է,